Really, how am I get smash? Amot, engorum arten. Ուրեմն ինչ բարձվեց, Փաստորեն։ Ես բարձվեցի, երբ որ մտածում էի, որ Նիկոլայը չի գալու, բուկմեկերական բանով, էլի չակերտավոր։ Էսպես ասած։ Փաստորեն, Նիկոլայը ոչ թե չի գալու։ Նիկոլայը առավոտ, առավոտ շուտ արդեն եկել է եւ ոստիկանությունում է եղել։ Եվ մենք դա որտեղից կրայեցինք ուրեմն։ Սկսեցին ոստիկանական ուժեր կուտակվել, ոստիկանական ուժեր սկսեցին կուտակվել։ Եվ շենքի ներսում ոստիկանները հատացան ու մեր մեջ կասկած ծագեց, կամ Նիկոլայը հեսա գալու է, դրա համար են կուտակվում, կամ էլ Նիկոլայը ներսում է եւ պետքա դուրս գա, դրա համար ոստիկանական ուժեր են կուտակում, որպեսզի Նիկոլային պաշտպանեն սեփական ժողովրդից, բայց սեփական ժողովրդից պաշտպանելու խնդիր չկա, որովհետեւ մեր ակցիան պետքա լինի միայն եւ միայն օրենքի սահմաններում, եւ մենք պետք է միայն Նիկոլային, ահա, օրինակ այս տարիքը պետքա նվիրենք, ահա, այս տարիքը պետք է նվիրենք Նիկոլային, եւ պետք է ասենք, որ ախորժակիտ քացախ Հայաստանի Հանրապետությունում մարիխուանա, ուրեմն, եւ այլ ասերվածություն չի օրնականացվելու։ Մենք պատրաստում ենք, ծաղիկով եկել ենք, Նիկոլային հեսա ծաղիկ ենք նվիրելու։ Ենք որ հիշեն հոր հարսանիք, Արանձամ Անտոնյան, Նիկոլայ Բաղդասարյանի մասին է խոսքը, ինքը Նիկոլայ է գրում։ All right.
Այսինքն ուրեմն փաստորը Նիկոլայ Բաղդասարյանը ներսում է գտնվում եւ հեսա դուրս է գալու ուղղակի մենք տեղեկացանք ինչից հասկացանք ոստիկանական ուժեր կուտակեցին ներսում ոստիկանական ուժեր ես սպասում ենք հիմա իրենց Դրամատայությունը ո՞նց է։ Ման, այս երկինքն է։ Ալույե քուրգետա։ Բաբեսեր անորոշ է ժամ կետա։ Դե շատացի քուր ներկասեք իմացեք, դիվերսիզ դիլի փերկի հազգացեք։ Թե չապասեք քուրն էլ գալցնենք իմացեք, հետո ոչ ոք ձեզ չի փերկի հազգացեք։ Ահա, բացում է դուրը, չէ։ Ափսոս Նիկոլայ Բաղդասարյանը չէ։ Չնայած ափսոս չի, շատ ավելի լավ։ Ավելի հաճելի։ Չէ, ուղղակի մեր ժամանակն է ափսոս, հա, համար։ Ավելի ձեղերքի, հաճելի ձեղերքի։ Ժամանակն է ափսոս, այդ մեստոս Նիկոլայ Բաղդասարյան ենք սպասում։ Մի հարց էլ էլի, քաղաքացիները շատերը միապտեսենք հարցել են բարձրաձայնում։ Պատերազմի մեջ գտնվող երկիր ենք, եւ որևիցե մեկը չի կարող երաշխավորել, թե վաղը կամ ինչ-որ պատերազմ չի սկսվի։ Ասած օխերու պայ մեր երկրի պատերազմի, բայց հեծանիվից, հա, այսպես ասած, հա, հուշտ ելնողը, ո՞նց է կարողանալ տանկի դեմ գնա, այս էլ չեն կարողանում հասկանալ։ Հետ անվից հուշտ լինողը ո՞նց կարող է տանկի դեմ գնալ։
Այստեղ էլ մենք խնդիր ունենք եւ դրա համար օր առաջ պետք է Նիկոլայի նման պատգամավորները ովքեր չունեն որովհետեւ մի պրինցիպ ովքեր չունեն պարտավորություն, պարտականություն, պատասխանատվություն սեպական երկրի եւ սեպական ժողովրդի առջեւ նրանք պետք է վայ դնեն մանդատը եթե մարտիկ անհասկանալի շայրից ելելով պատրաստ են ցանկացած փաստաթուղթ քերակել ցանկացած փաստաթուղթ անգամ չխորանալ եթե այդ փաստաթուղթը մեր պետականության համար արդյոք վնասակար չէ չխորանալ ոչ մի ձևի մի անգամ ասում են քերակել բանը քերակել այդ մարդիկ ինչ գործ ունեն մեր ազգային ժողովում այո ահա ոստիկանները գալիս են Pastoren Nikolaya Mode. Չէ, բայց գալու, արդեն ոստիկանների աչքերի չեք դու որ բանա։ Ահա, ոստիկանները քիչ-քիչ դուրս եկան։ Նիկոլայ Pastoren Modenում է Նիկոլայը։ Նիկոլայ Բաղդասարյանի մասին է խոսքը, հիշեցնեմ։ Գուրգետա Zapeteran oroşe jam geda He çavdasek kurnel gaz men gimasek Yivol moşok desi pergi haskatek He çavdasek kurnel gaz men gimasek Yivol moşok desi pergi haskatek Համաս դուրս են գալիս։ Սպասում ենք։ Տաղիկը։ Հա, հեսա, եսի թաշմամունա վերաբերում, միատ եսի ավարդենք ու անջատեք միաշում Լավ, երաշտունը անջատենք։ Հա, երաշտունը անջատենք, ոստիկանությունից քնդրեցին հորդորեցին, որպեսզի երաշտունը անջատենք, ինչպես գիտեք, մենք օրենքի տարին համապատասխան օրենքը ներկայացնող, հա, իրավապահ մարմինների պահանջներին վարկյանից չենք թողնում, որ երկրորդ անգամ կերգնեն։ Վարկյանից չենք թողնում պահանջ, ինչքան էլ անհեթեթ լինի այդ պահանջը, ինչքան էլ հակաօրինական լինի այդ պահանջը, ինչքան էլ անտրամաբանական լինի այդ պահանջը, բայց քանի որ մեր իրավապահ համակարգի կողմից է հնչում, մենք վարկյանից միանգամից ենթարկվում ենք, ահա, Ամոս Նիկոլայ վերջին տարիքը, Ամոս Սարբոմի Ամոս Վերջերում
մանկապիս, մանկապիս, մարիխուանան չի օրինականացվելու, մանկապարտությունը չի օրինականացվելու, միասեռականությունը չի օրինականացվելու այս երկրում, ես եք, Ամոս, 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 Կոլյա, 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 Նիկոլայ, Հաղաքական դիակ, վայ դի մանդատդ, Ամոս, Ամոս, Հայտարակ, Հայտարակ, ազգի Հայտարակ, այս ես ոստիկաններով եք մանգալու, հաղթելու եք ձեր քաղաքացիներին, այսպես էր երազածը, այս ես, հաղթելու եք, ոստիկաններով եք մանգալու, այս ես, այս ես, այս ես, մեր վարա էլ դիվում գերի, ասա, որ մենք ձամոթ են ասե, ասա թող մեզ էլ հեսով մեր ման ենթարգեն, գնանք Ալեքսանյանին, տեսնենք, տեսեք, Սաղիկները ուզում էր վերցնել, տեսաք սիրելի հայրենակիցներ, ոստիկանական ուժերի, ներկայացուցիչների, ուղեկցությամբ կնաց, ոստիկանական ուժերի, հես այսպես դիմակները պատրվելու են, մեկ առ մեկ, և բոլորը սեփական քաղաքացիների մեջ այսպես, ոստիկանական ուժերը չեն հերիքելու, որպեսզի իրենց ուղեկցեն, չեն հերիքելու, այսպես հայտարարվեցին իրենք ամբողջ ազգի առջև, ամբողջ երկրի առջև, և ասեմ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլև Սփյուռքում բնակվող հայերի առջև, իրենք վարկաբեկվեցին, հայտարարվեցին, Ալեքսանյանին էլ ուղղակի ճամփեցին, թեք է, միատ, հեսակի ձեշտենք, չէ, ինչի, օրենքով հեսա մի քիչ հետո դադնա, սիրելի հայրենակիցներ, ուրեմն ասեմ, մեր փաստաբանական կազմը, հա, փաստաբանները ամբողջ գիշեր չեն քնել, և ուրեմն բողոքարկել են դադախազի վճիրը, ձերբակալության վճիրը բողոքարկել են, բացարձակապես անհիմն է այդ վճիրը, անհետ է, և քիչ անց, կենտրոնի շրջանի դադարանում, այն Ռուսիայի դիմաց դադարանում, պետք է Գենզոն և Նոկմարաշ դադարանում, պետք է լսվի Ալեքսանյանի ձերբակալության հետ կապված վճիրի բողոքարկման հարցը, և մենք այսպես ասեմ, ամեն դեպքում հույս ենք փայփայում, որ դադավորները կգտնվեն, խոհեմ կգտնվեն, և տրամաբանական որոշում կկայացնեն, և ազատ կարձակեն Արթուր Ալեքսանյանին, որովհետև նա բացարձակապես նա հանցագործություն չի կորցրել, և երկրորդը, անգամ եթե ինչ-որ բան արել է, ոչ մեկին չի վնասում իր գործածը, ոչ մեկին։ Լավ եղեք, սիրելի հայրենակիցներ, կամ համախմբում հաղթանակ, մենք սպասում ենք, ձեզ կտեղեկացնենք։